Ասուանը փառավորվի։ Երկու օրվա մեջ մենք հնարավորություն ունեցանք լսելու շատ ու շատ քարոզներ Աստծո խոսքից, որոնք մեզի կառաջնորդեն ճշմարտության, որոնք մեր հոգու աշխարհը կնորոգեն և մեզի կդարձնեն Աստծո պիտանիս ավագներ և անոտներ։ Հին գտագարանի մեջ մի հատ պատմություն կա, ձեզ ուզում եմ հիշեցնել, որը գրված է ծննդոց գրքի մեջ, 28-րդ գլխում, 16-րդ համարի մասին է խոսքս, երբ Հագոբ դուրս եկավ իր հորը տնից և գնում էր դեպի Խարան, և երբ մտնեց, քարեր վերցրեց, դնելով գլխի տակ, քնավ։ Եվ այդ գիշեր երազ տեսավ ինքը, և շատերը գիտեք ինչ երազ տեսավ, խոսքս երազի մասին չէ, երազ տեսավ, որ հրեշտակները սանդուղքով վերև ու ներքև էին անում, նաև երազի մեջ տեսավ, որ Աստված իր հետ խոսեց, և շատ ու շատ լավ ընդունելի խոսքեր ասեց իրեն, և ահա 16-րդ համարը ասում է, Հագոբ արթնացավ իր քունեն ուսավ, իրավցն է Տերը այստեղ է եղեր, ու ես չգիտցա։ Այսինքն իրավցն է, Աստված այստեղ էր, ու ես չգիտցա, որովհետև քնած էի։ Այսօր Աստված այստեղ է և իրականություն է, ոչ թե երազի մեջ է։ Եվ ինչ որ երազի մեջ Աստված խոսեց Հագոբին, ես ուզում եմ կարդալ մի համար ուղագի, ինչ խոսեց, մնացած բոլոր բաները, բացի այդ խոսածածից, Աստված այսօր հայտնապես խոսում է մեզ։ Եվ Աստված Հագոբին խոստացավ, ահա ես քեզի հետ եմ ու ամեն ուր, որ ես կերտամ, քեզի պիտի պահեմ ու քեզ այս երկիրը պիտի դարձնեմ, քանզի մինչև որ իմ քեզի ըրածս չնեմ, ըսածս չնեմ, քեզի չեմ թողնուր։ Եվ Աստված Հագոբին ասավ, մինչև իմ խոսքս չկատարեմ քեզի համար, քեզի բաց չեմ թողնի։ Սիրելի երդասարտություն, Աստծո խոսքը նույնն է, երեկ այսօր և ավիդյան, և Աստված այսօր հայտնապես խոսելով ամեն մեկի ասում է, մինչև քեզի իմ ուզածս չնեմ, ես այսօր քեզի չեմ թողնի, Փառք Տիրոջը։ Եվ դրա համար, ինչպես նախորդ եղբայրը խոսեց այն դժվարին արատների և թերությունների մասին, կարծես այսօրվա տնաբանը Աստծո խոսքի, որ ընդրված է եղբայրների կողմանից, այդ բոլոր բաների պատասխանն է, և ես նորից եմ կարդում, որ ասում է, «Քանզի Քրիստոս Հիսուսով կյանքի հոգի օրենքը զիս ազատեց մեղքի և մահվան օրենքից»։ Որտեղ շատերը կարող են ասել, ինչպես կարող եմ ազատվել այն թերություններից, այն դժվարություններից, որի մեջ կա։ Քրիստոս Հիսուսի կյանքի օրենքի միջոցով, օրհնյա լինի Տիրոջ անունը։ Տեսեք, այս համարի մեջ, մինչև անդրադառնալ այս համարին, ես ուզում եմ երկու զուգահեռ համարներ կարդալ Աստծո խոսքից, սրա հետ կապված, որ ասում է, որը գրված է Հագոբոս գրքի առաջի գլխի 21-րդ համարում, որ ասում է, ուստի ամեն աղդեղություն ու չարություն մեկտի ծկելով հեզությամբ ընդունեցեք ձեր մեջ սերմանված խոսքը, որ կրնա ձեր հոգիները փրկել։ Ամեն աղդեղություն են ու չարություն են չարություն մեկտի ծկելով հեզությամբ ընդունեցեք ձեր մեջ սերմանված խոսքը, որ այսօր եղբայրների միջոցով կսերմանվի այս խոսքը ձեր մեջ, որպեսզի այդ աղդեղությունը ձեր միջից դուրս գա, որ կարող է նաև ձեր հոգիները փրկել։ Եվ երկրորդ համարը
որ գրված է Գաղատացիներիս թղթի 6-րդ գլխի 8-րդ համարը ասում է. Վասզի, ինչ որ մարդ կսերմանե, նույնը պիտի հնձե, ան որ իր մարմինը կսերմանե, այն մարմինեն ապականություն պիտի հնձե, ու ան որ հոգին կսերմանե, այն հոգի է ավիդենական կյանք. Այսինքն, մեր ամեն մեկի ձեռքն է, թե մենք ինչ կսերմանենք մեր ներսիդին. Ուրիշ բան է եղբայրների սերմանածը, ընտանուր, պաշտամունքի մեջ, հոգով սերմանված Աստծո խոսքը, բայց ուրիշ բան է, երբ մենք թույլ կուտանք նաև ուրիշ սերմեր մեր մեջ ցանվելու համար. Եվ ես այսօր ուզում եմ այս օրենքների բաղդադությունը, որ գրված է Հիսուս Քրիստոսի կյանքի օրենքի և մահվան օրենքի, բաղդադությունը մի քիչ ավելի լավ հասկանալու համար անդրադառնանք ավետարանների մեջ, Մատթեոս ավետարանի մեջ նկարագրված այն առագին, որը խոսում է որոմի մասին, որոմների առագը, և ասում է, դաշտ կար, և ահա քնա ժամանակ այդ դաշտի մեջ մեկ եկավ որոմ ցանեց, իսկ մյուսը ցորեն ցանեց. Իհարկե, ցորեն այն ազնիվ սերմն էր, որ ցանված է Աստծո խոսքով, և որոմ այն անազնիվ ապականացու սերմն է, որ ցանվեց հակառակորդի կողմանից։ Եվ ի՞նչն է սրա հետարգրությունը այս արվակի մեջ, որ ասում է, երկուսը սկզբից շատ իրար նման էին, երկու սերմերը։ Եվ այս օրենքների մասին, որ խոսում ենք, Քրիստոսի կյանքի օրենքի և մահվան օրենքի, շատերի մեջ սկզբնական շրջանում այս օրենքները շատ նման են իրար, գրեթե չտարբերվող, և մարդը չի զգում այդ տարբերությունը, ինչի համար պետք է մեկը սիրե, մյուսը ադե, քանի որ երկուսն էլ ծերընտու են, երկուսն էլ լավ օրենքներ են, մինչև որ աբաշխարության խոսքը կհասնի իր սրդին։ Եվ աբաշխարության խոսքը, Աստծո խոսքը հասնելուց հետո միայն մարդ կսկսե մտածել այդ օրենքների մասին իր մեջ գտնվող, և կտեսնի, որ այս օրենքները ոչ թե իրար շատ նման են, արդակինից նմանություն ունենալով, ներքին շատ հագասող օրենքներ են, մեկը մյուսին մերժող օրենքներ են, և այս մերժող օրենքներից մեկը մահվան կտանի մարդուն, իսկ մյուսը, որ կապրեցն է, ավիդենական կյանքի Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Եվ մենք որ օրենքին հավանություն կուտանք, այն օրենքին, որը կսերմանվի մեր մեջ, այն օրենքը մեզի պիտանի է, որ Աստծո խոսքով կսերմանվի մեր մեջ, և Աստծո խոսքի սերմանված պտուղների արդյունքը Աստծո օրենքին, Քրիստոս Հիսուսի օրենքին հավանություն տալն է, որ մեզ կազատե մահվան օրենքեն, և մեզի կխոստանա հավիտենական կյանք։ Սիրելի երդասարդներ, այսօր Աստված մեզի կանչել է ճշմարտապես այս բանի մեջ ապրելու համար, մերժելու մարմնի օրենքը, որը մահվան օրենք է, այսօր դուք երդասարդ եք, մահվան մասին առեղծվածային պատկերացում ունեք, բայց երբ մի քիչ մեծանաք, կտեսնեք, որ մահը շատ սարսափելի բան է, մանավանդ հոգևոր մահը, մարմնավոր և հոգևոր մահը, և դրա համար Աստված այսօր առիթ է տալիս այս պաշտամունքների միջոցով, այս երդասարտական պաշտամունքների միջոցով եղբայրների ճանկն ու եռանկը մեր բանի համար է, որ դուք հիմագվանից ընտրեք ճշմարիտ ճանապարհը, այն ճանապարհը, որ Հիսուս Քրիստոսով բացված է մեզ և ձեզ համար բոլորին։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, այո, և հիշում եք Զաքեոսի մասին առակը Սուրբ գրքի մեջ, և երբ Հիսուս շրջում էր մարդաշատ մի տեղ, Զաքեոս անունով մեկը բարձրացավ մի հատ փոքր ծառի վրա
եւ ուզես տեսնել Հիսուս Քրիստոսին։ Եվ Հիսուս Քրիստոս գալով, հասնելով այդ ծառին, ասավ. Զաքիոս, վարիչ իր, այսօր ես քո տունդ պիտի գամ։ Սիրելի երիտասարդներ, այսօրվա Աստծո խոսքը ամեն մեկիդ թույլ է տալիս, որ Հիսուս Քրիստոս մոդենացեզի, Հիսուս Քրիստոսի ներկայությունը Աստծո խոսքի միջոցով այստեղ է, եւ գալով քեզի ամեն մեկի ձեր անունով կկանչե, վարիչ իր ատքե, այսօր ես քո տունդ պիտի գամ։ Վարիչ իր այն փոքր բարձրությունից, որին բարձրացել ես ինձի տեսնելու համար, գուցե այդ բարձրությունը մարմնավոր մի հատ բարձրություն է, գուցե քու երիտասարդական ինչ-որ մի հատ բանի հասած դիրքը դե, ուսումը դե, հարստությունը դե, կամ ինչ-որ դիրքը դե հասարակության մեջ, վար իջիր, որպիսի ինձ տեսնես, և այսօր ես քեզ հետ քու տունդ պիտի լինեմ։ Օրդնյալ լինի Տիրոջ անունը, սիրելի Աստծո ժողովուրդ, և ես ուզում եմ մեկ համար կարդալ և դրանով ավարտել այս կարճ խոսքը, կարճ հղումը Աստծո խոսքից, որը գրված է առաջի Պետրոս, առաջի գլուխ, ուրեմն 23 և 24-րդ համարները միասին, 25-ը նաև կարող ենք շարունակել. Նորեն ծնված լինելով ոչ թե ապագանացու սերմեն, հաբա անապագանացու են, Աստծո կենդանի ու հավիտենական խոսքովը, գրե Պետրոս առաքյալ, վասնզի ամեն մարմին խոդիկ ծաղկի պես է, ու մարդում բոլոր փառավորությունը խոդի ծաղկի պես, խոդը կչորնա ու անոր ծաղիկը կթափվի, բայց Տերոջը խոսքը հավիտյան կմնա, այն խոսքը, որ ավետարանով ձեզի քարոզվեցավ, օրդնյալ լինի անունը, թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն։